Խելք։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է, տաղավարին հյուրընկալել եմ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, սա 2026 թվականի մեր առաջին հաղորդումն է, հուսամ կլինի դրական էմոցիաներով եւ կլինի ինչ որտեղ դրական, ինչ որ, չգիտեմ, ապագայի նկատմամբ հույս եւ հավատով։ Բայց գնում ենք խաղաղության, պարոն Շիրինյան։ Ալիևը այս իր վերջի հարցազրույցի ժամանակ հայտարարեց, որ Հայաստանը չի կարող խուսափել Զանգեզուրի միջանցքի բացումից, անկախ անվանումից հակառակ դեպքում կհանգեցնի ինքնասպանության, հատկապես հաշվի առնելով, որ Միացյալ Նահանգների նախագահը այդ ճանապարհին տվել է իր անունը։ Բաքուն համոզված է այդ ճանապարհի բացման անխուսափելիության մեջ։ Հարցս հետևյալն է. ինչ նկատի ունի ինքնասպանություն ասելով Ալիևը եւ արդյոք սա հոգեբանական ճնշում է, թե ինչ որ ձևավորված միջազգային սցենար, որը թելադրվում է եւ Հայաստանը այստեղ որոշակի ձևով իր հնարավորությունները սահմանափակում է։ Նախ բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, իհարկե նաեւ սիրելի, որովհետեւ միշտ դասակարգում կա, օբյեկտիվ։ Ընդ որում ասեմ, մեր հերոստատիտողը ձեզ շատ է սիրում, ես նույնիսկ տոներից առաջ ինձ փողոցում մոտեցել են Մալացիայի հայտ համայնքի բնակիչները եւ փոխանցում եմ ձեզ նրանց ջերմ ողջույնները եւ որ իրենք շատ սիրում եւ հարգում են եւ նայում են ձեր հաղորդումները։ Ես ենթադրում եմ, որ որոշակի իմաստով ավելի բոլորին եմ նախ շնորհավորում, ասեմ դասակարգում չեն մտնում, դա հումորի համար եմ մտցնում եւ առանձնացումներ էլ չունեմ։ Ես երևի եզակի մեր ժողովրդի մեջ են հատվածներից է, որի մոտ տեղայնական զգացողությունը շատ քիչ է զարգացած։ Անշուշտ բոլորս ենք սիրում մեր հայրենիքը, փոքր հայրենիքը, բայց քիչ է զարգացած դա։ Ինձ մոտ համահայկականություն է, իմ մտածողության մեջ, եւ դա նորմալ է, էնել։ Հիմա եւ դրա համար ես ճավախցի եմ։ Այդ բանը կա։ Եթե նայեք առաջի հանրապետության այն գործիչները, որոնք այդ արյան բաղնիքներում պետություն ստեղծեցին, ճավախցին են հիմնականում, բաներում, ուղղություն տվողներ, Քաջազնունի, Համոհանջանյան, Հանիրավի նրա մասին շատ քիչ է խոսվում, Սևրը ստորագրել է Համոհանջանյանի կառավարությունը, Հայաստանի բանակը եղել է կերած խմած Համոյի ժամանակ, բոլշևիկյան հեղափոխությունը ճնշվել է Համոյի ժամանակ, բայց այդտեղ եղել է Արամ Մանուկյանի մտերիմ ընկեր Ռուբեն Տերմինասյանը, այսպես գլուխսկով եմ քիչ, բայց դա իմ մոտ էս էլի, թե չէ բոլորի համար էլ շատ ինձ համար օրինակ ես Արցախից մի պատգամավոր կար Ռազմիկ Շիրինյան, մենք ազգագիստներ չենք եղել, բայց շատ իմ համար մեկ եղել էլի, հիմա կարող եմ ասել, բայց մի բան ասել, որ ինձ թվում է ավելի շատ հիմա իմ հաղորդումներն ու ինձ, եթե այդպես է, պիտի հիշեն Մեղրի բնակիչները, Ագարակի անցակետի եւ այդ ճանապարհները, որովհետեւ եւ փոքր հանդի թե ներքին հանդի բնակիչներ, որովհետեւ ես եղել եմ այնտեղ, այս տարի չեմ գնացել, այս անգամ չաստրեցի, որտեղ եղել է այն, ինչ որ պետք է որ լիներ, որտեղ ես մտածել եմ, որ կարող եմ օգտակար լինեմ։ Հիմա բոլորին, նաեւ աշխարհասփյուր մեր հայրենակիցներին, ես մի բան եմ զգում, նաեւ ձեր բանի հաղորդումների ենթատեքստի մեջ, դա հոգեբանական է, մտածված չի իմ մոտ, ձեր մոտ։ Խորը համոզում ունեմ, որ Հայաստանի Հանրապետության այն վերականգնման գործընթացը, որ սկսվել է անկախության ամրապնդման, միջազգային հարաբերությունների մեջ, այսպիսի ընդգրկվածության, որ երբեք չի եղել, երբեք այն խուտորի բնակիչները գլուխ չգովեն, որ այսօր նորից քանդելու գործով զբաղված, ուրեմն դրա հիմքը մի ռեսուրս ունի, որը քիչ է օգտագործում, ուժը։ Մենք գիտենք, որ մարդկային ուժը անգերազանց է, կարող եք նավթ ունենաք, չունենաք, կրտիր ունենաք, չունենաք, բայց կա նշտը ինչ էր ասում, ոգեղենություն եւ այդ ոգին էլի, այդ ոգին մերը Աստվածաշունչը թարգմանելուց հետո ընդմիշտ տեղափոխվել է հայկականությունը, այդ իմաստով այս հարթություն եւ դա ինչ կան կուժեղանա հավատիվ հարցը դնենք
Դա ես երբեք չեմ մտել, հավատաքննիչներն եմ մտում, դու ես, եթե մենք տեղափոխվենք ավելի շուտ, որ սկսվել է այն գործընթացը ինչ-որ մեր եկեղեցու Գրիգոր Լուսավորչական առաջին հերթին դավանանքի փիլիսոփայության մեջ, իսկ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ստեղծման այդ նպատակը եղել է դա, այն ոգեղենությունը հայության մեջ այնպիսի ռեսուրս ունի, որը սահման չունի։ Դրա համար մեր ողերին բարեկամ ամեն ինչ անում է, որպեսզի դա չմաքրվի, որտեղ զբաղված ենք ինչ-որ բաներով։ Ուզում եմ ասել, որ այդ ձեր ասած լուսավորը, որ Հայաստանը պիտի լինի, լուսեղենը, ինչ կուզեք, արարչագործականը կամ պրակտիկ ինչ-որ լինի, չի լինելու առանց դրա փիլիսոփայության։ Լան չեմ ուզում մանրանամ, եւ օրինակներ ունեմ նաեւ աշխարհի ամենավտանգավոր վիճակի մեջ հայտնված այնպիսի պետություն, ինչպիսին Գերմանիան էր Հիտլերից հետո եւ գերմանացիների համար շատ վտանգավոր, իհարկե մենք ջարդվածն ենք, իրենք ջարդող են, բայց այս հարցը ուրիշ է, գերմանական այն մշակույթի փրկությունը, որ Բեթհովենինն է, Հեգելինն է, Կանտինն է եւ այսպես կարող ենք նոր ժամանակներ գա եղել է բացառապես քրիստոնյա դեմոկրատական կուսակցության նախագահ Կոնրադ Ադենաուերի ստրատեգիայի վրա եւ գերմանացիները դա լսեցին եւ նա շատ չոր էր նաեւ նա բոլոր տեղեր կագեբեշնիկների ոտերը ջարդում էր Գերմանիայում ջարդում էր ուղղակի դրա համար համաձայնվեց նաեւ գդրի այն մասը մնան հիմա սա այսպես դրա համար ես կարծում եմ որ մենք պետք է տեղ ունենանք, բաց եմ ասում, նաև շատ հարգելի սիրելի այդ Մալաթիայի բնակիչների մեր եւ մյուսներին առհասարակ եւ Սյունիք եւ այլն, այսպես ասեմ, նոյեմբերյանի հատվածը, երբ որ ես էի գնում գալիս, տեղը գիտեին ոսկեբարի։ Հիմա սկսում են էլի։ Ուզում եմ ասել, մենք դրանով վերականգնվելու ենք։ Ինչքանով մենք ընտրություն կանանք, թող չեմ ասում ուրիշ բան չլինի, սա առանցքն է։ Նկատում եք, որ հանրությունը այս հաղորդումների հիման վրա հաղորդումների ես դա ուզում եմ անդադ փոխանցեմ դրա միջոցով այդ ձեր մեկ օգնությամբ էլ ու ինքս չեմ անում եւ մյուս մեր լավ ունենք նաեւ լավ լրագրություն որտեղ բայրակթարիստներին ցույց են տալիս կարծես Հայաստանը չունի լրագրություն կամ հայրեն ասել մարդ չունի բացի լաչարները որ չեկիստ կագեբեշնիկ որ այսօր Աբեղայի շորերը հակած խայտարագում են հայ եկեղեցի, խայտարագություն է։ Բոլորը գիտեն, որ գանձագող է, բայց Աբեղայի շոր է հակել։ Հասկանում եք, երևի եպիսկոպոսի կամ արքեպիսկոպոսի իման։ Հիմա բայց այս բանը լինելու գիտեք ինչ է համար, որովհետև մենք սա պիտի հասկանանք, ընդունենք ազգովի։ Այսինքն որ գիտի ընդունում է, վետ չկա, բայց խոսքը նրա մասին որ քիչ է հաղորդակից, քիչ է, չգիտեմ, այդ հարցերով զբաղվել եւ այլն։ Մենք կարող ենք վերականգնվել բացառապես մեր մշակութային ավանդույթի կոդի վրա, այնտեղ որտեղ եկել է, այսպես վերցնենք, պետականության Արտաշես առաջին, որը մինչև Դրթատ մեծ գալիս է, Տամիփուլ է, նախաքրիստոնեական շրջան է, մի քիչ սխեմատիկ է, իհարկե, Դրթատ մեծ Գրիգոր Լուսավորիչ, որի վրա Հայաստանը շարժվեց եւ որպեսի հանկարծ ուրեմն չեկիստները հակահայերը հայերի միջի դա չխեղաչուրեն ասեմ որ մեր մշակութային ոսկետարը սկսվել է եւ ծաղկունքի է հասել հենց Դրթատ մեծի եւ Գրիգոր Լուսավորչի կողմից պետական կրոն քրիստոնեություն դարձնելուց հետո որի գագաթ անշուշտ Բաքրատունյաց Հայաստան եւ Կիլիկյան Հայաստան մնացածը հետո գիտենք պատմություններն ինչ եղան ինչ եմ ուզում ասել այ եթե մենք մտածված ձևով մերն է չէ մեր արքետիպային այս կողմնորոշիչներին կգանgnենք այնպես ինչպես Ադենաուերն էր պահանջում ասում էր Գերմանիան չի կարող վերածնվել բացառված է եթե երկու բաղադրիչ հոգևոր մասին է չապահովի նախ ազատության փիլիսոփայություն այսպես ասեմ եւ երկրորդը եթե գերմանացին չվերադառնա դե ֆաշիզմից հետո էր ուրեմն արևմտյան քրիստոնեության ուրեմն մշակույթի ավանդույթին
Ես իրեսնել գնում է։ Եվ մենք ասեմ, որ ես ինչու եմ Գերմանիան անընդհատ կրկնում, պարամետրերի իմաստով մենք շատ ավելի մոտիկ ենք գերմանացիներին, աշխարհագրական հարցադրումներով, ազգի էթնոգենեզի ծագման մոդելային իմաստով, հազար բաներ, ուրեմն դրա համար ուզում եմ ասեմ, ուրեմն այս մեկը, ուրեմն եթե այս ճանապարհով կգնանք, վստահ եղեք 10-15 տարի հետո փոքրիկ մի, այդպես ասենք, կամ փոքրիկ հզոր տարածք կան առայժմ, դա կունենանք մի Կիլիկյան Հայաստան իր ծաղկունքով կամ կունենանք փոքրիկ մի Բավարիա, ինչպիսին է։ Հա վստահ եմ որևէ կասկած չունեմ։ Այդ բացառել չի նշանակում, ու ես չեմ բացառում ոչինչ, ասենք չլինի որ ես Ֆրանսիան եւ այլն, այսպես ասենք, կամ մեր մնացած արքաները, բայց բոլոր դեպքերում տեսեք Տիգրան Մեծի չխոսեցի, ես ասացի Ցիգլայնի մասով ինչ։ Ուզում եմ ասել, այս ճանապարհը մեր ճանապարհն է եւ մենք գտնենք այն երկիրը, ինչը որ ես ձեզ մոտ շատ եմ ասել, մենք վերածվում ենք Հայաստանի Հանրապետությունը այսօր Կովկասում, այսօր Կովկասի բանալի պետության եւ ինչպիսի Ալիևներ վայրահաչեն, կասեմ հիմա ինչու, այդ կներեք բառի համար, ինչպիսի շանտաժիստներ Հայաստանի ներսից, չեկիստներ, կագեբեշնիկներ, կաթողիկոս դառնան, արքեպիսկոպոս աբեղա, մեր ժողովրդի առաջ ոչինչ չի կանգնել, եւ մեր ժողովրդի այդպես եղել է, որ մեր դիմաց ոչինչ չի կանգնել, ասեմ, Բագրատունյաց Հայաստանը վերցրեք, տարածքը բան մի քիչ ուրիշ էր, չէ, բայց մենք մշակութային քաղաքակրթական թռիչքը, այն նիշը քրիստոնեական, որ գրանցել ենք, դա մենք չենք էլ այլևս գերազանցել, աշխարհը դա վերցրել են, որ ասում են աշխարհին տվել ենք, մենք այս շրջանում ենք, այդ ոսկե դարում ենք շատ տվել, հետո նաև ուրիշ բաներ, հիմա ասեմ այդ հարցին, էլի, եւ ես որտեղ բոլոր նրանց, ովքեր որ այսպես են, համագիրներ են իմ գաղափարախոսությանը, դա քրիստոնյա ժողովրդավարության հումանիստական մարդասեր գաղափարախոսություն է հայկական կտրվածքով, որտեղ մենք այնտեղ մոնոֆիզիտ, դիոֆիզիտ բաներ կան, էլի չեմ ուզում դրանց մեջ մտնեմ, առիթ լինի մի օր խոսենք, ուրեմն մենք վստահաբար շարժվելու ենք, լինեն համագիրներ, ոչ համագիրներ եւ այլն, բայց մի բանի գիտակցում պիտի լինի։ Իհարկե ես ասացի մենք մշակույթին, մեր բայց հայությունը մի բանում վրիպում է աշխարհում եք։ Իհարկե եզակիներ կան, որ գիտեն, քչերը գիտեն, կամ ընդունում են ավելի շուտ։ Մշակույթի բարձրագույն նվաճումը, բարձրագույն ձևը, բարձրագույն դրսևորումը պետականությունն է։ Այստեղ նույնիսկ Արամ Խաչատրյանի Սուսերով բառն է, զիջում, այստեղ Կոմիտասի ստեղծագործությունը ծառայում է այդ խնդրին եւ այլն, պետականությունից ազատ, անկախ եւ միացյալ, մի վախեք, ժամանակինները փոխվելու են, միացյալ պետականությունից ուրեմն այն կողմ աշխարհում ոչինչ չի արարվել, բացի Աստվածայինն արդեն, այսպես, դրա համար մենք պիտի մեր շեշտադրումների մեջ գնանք, պետականությունն է արվեստի բարձրագույն ձևը, իսկ Աստվածային այդ պետականության աստվածային շնորհքն է, որ ինքը հովանավորելու է մշակույթի զարգացմանը։ Այստեղ առանձին անհատների շեղումներ, խոսակցություններ արքետիպային իմաստով ոչինչ չեն կարող փոխել, չեն էլ փոխի։ Այստեղ նաև մեր արժեքը համաշխարհային պատմության մեջ։ Այլևոն Շանթը ես առաջարկում եմ ընդհանրապես արմատահայ մշակույթը մեր ուսումնասիրել, օգտագործել, որտեղ դժբախտաբար Հայաստանը չկա, նա կարծես ստվերվում է եւ այլն ինչ-որ բաներ։ Լևոն Շանթն ասում էր, հարցը շատ հետաքրքիր, ասում է աշխարհը հետաքրքիր է, պիտի պատասխան ունենանք։ Ինչու է մեզ շատ սիրում, ասում ենք շատ է սիրում, մեր քիթին համար է սիրում, չէ՞ թե ասում է դա սիրելու բան է, որ մենք ենք սիրում դա, բայց ասում է մեր մշակույթի համար է մեզ սիրում, մեր քաղաքակրթական այդ նվաճման շնորհիվ է եւ որ սիրում է։ Ես կարող եմ սինթետիկ իմաստով ասեմ պայմանական, աշխարհը մեզ սիրում, հարգում է, սիրելներ դնենք, որտեղ պետք չի որ սիրեն, չսիրեն, թող հարգեն, մենք էլ հարգենք, այդ տերմինը մարդկային հարաբերության ոլորտի ավելի շատ։ Ուրեմն աշխարհը մեզ հարգում է, վստահաբար
այն պետականության համար, որ մենք ստեղծեցինք Կիլիկյան Հայաստանում, դա տիպիկ եվրոպական չափորոշիչներով այսօրվա պետականություն է։ Օրինակ մի փոքր ասեմ, կնանք առաջ, ժամանակին սովետական շրջանին դրանից հետո Շանհայի ազատ տնտեսական գոտի ռուսները բստերել մի հատ գյուտ էին արել, վայ, ոնց որ իրեսներ կամ չինացի կեվան, ազատ տնտեսական գոտի, աշխարհում առաջին տնտեսական ազատ գոտի ստեղծել է ժամանակին Կիլիկյան Հայաստանի պետությունը մեր Այաս նավահանգստում, Մարկո Պոլո կարդան թող իմանա, շատ պետք է կարդան, այսինքն այն որ հետո վայ էս ինչ է, այնտեղ եղել է վայ, ուրեմն պետք է մեր վերադառնանք այս բաները, ընդունենք պետականությունը մշակույթի բարձրագույն ձև եւ շարժվենք առաջ, ապահովելով ազատությունը եւ զարգացումը։ Հիմա վերադառնամ այդ բանին, չեմ ուզում բաներ ասեմ նոր տարվա օրով, որտեղ մենք մեր ժողովրդի շնորհավորեցինք նոր տարվա եւ Սուրբ Ծննդի առիթով մի քիչ մեղմ լինենք։ Սա հայտնի չեկիստի տղա է, հայտնի, այսինքն ռուսական քաղաքական խոհանոցի ամենաստոր բաները գիտի, կագեբեշնիկի տղա է։ Դուք երբեք այդ կագեբե կոչվածի հանդեպ պատրանքներ չունենաք, դա ռուսական խոհանոց է, մոնղոլ թաթարական գիշատիչ, քայքայիչ ավանդույթով, վարկաբեկելու համար չեմ ասում, եւ քանի որ դրա հետ գումարվել է նաև բանի մասին է խոսքը, ինքնության, թրկա քրդախառն մի բան, դե հոտա ադրբեջանցի աշխարհագրորեն, տարածքի, դա քրդական ծագումով թրկացած մեկն է, վաղը ես չեմ բացառում, որ եթե Թուրքիայում ստեղծի քրդական պետություն, սա իր այդ քոլոզները դնի ու դուրս կա իսկական որպես քուրդ, եթե ապրի իհարկե։ Ուրեմն կասկած չունենաք, ինչ եմ ուզում ասել, հիմա սա ինչ է անում։ Մենք պիտի տեսեք սովորենք մեր պետականությունը պաշտպանենք եւ հարգենք մեր պետականությունը, նաեւ ընդունենք նրանց, ովքեր ժողովրդի կամքով այդ օրը կառավարում են Հայաստանը, որտեղ դա ուրիշ ճանապարհ չունի։ Ձեզ են ընտրում, մենտրաշրջանից հետո ուրիշին կընտրեն, մենք պարտավոր ենք պետականության այդ ատրիբուտը պահելու ինչի համար, որտեղ պետականություն ունի հեղինակության հարց իշխանությունը, քաղաքական, բարոյական, որի անկումը ժողովրդների կործանման է բերում։ Դուք կարող եք հրթիռներ ունենալ, չունենաք քաղաքական իշխանության հեղինակություն, ամեն ինչ կոչնչանա, ինչ որ այսօր ռևանշիզմ անում է Հայաստանում։ Դուք տեսեք կրակի բանես աղբի հսկայական հոսքը կազմակերպում են իրենց միջավայրի դեպի վարչապետը, ինչու գիտեն, որ պետությունը ինստիտուցիոնալ չի, վստահ են, որ դա իրենց կոբիրկին է հիշել, դա իրենք չեն էլ հասկանում եւ ուզում են այդ ֆիգուրան էլ ես պետականության, որտեղ կառավարության ոչ մեկ չի ասում, ես ինչ ես անում։ Փաշինյան, հա ինչ Վաղն դու կլես Փաշինյան, շնորհք ունես կլնես, չլինի չի եւ ժողովուրդ քեզ կընտրի, X-ին եմ ասում։ Հիմա դրա համար ես ինստիտուցիոնալ բանն եմ փչացնում։ Հիմա բաստա հաջողություն չունենալ։ Հիմա ինչ ասում, մենք պիտի գնահատենք մեր աշխատանքը։ Ալև ինքը բաց եմ հայտարարում նաեւ ադրբեջանցիներին, բոլոր։ Ինքը խաղաղության բանաձևի չի եկել։ Ալևի վզից բռնած բերել են հայկական խաչմերուկ եւ բերել են ամերիկացիները։ Ինքը ուրեմն ռուսների օգնությամբ, քցելով ռուսներին, կատարելով Պուտինի հրամանը, ոչնչացրեց Արցախի հանրապետությունը եւ անընդհատ խոսեց միջազգային իրավունքից։ Բոլորի համար ասում եմ այսօր, տարածքային ամբողջականություն։ Տարածքային ամբողջականությունը պարտադիր իր զուգահեռն ունի, ժողովրդների ազատ ինքնորոշման իրավունք, որի մասին ոչ Պուտինն է խոսում, նամ ժամանակ խոսում է, երբ Ալիևին պատին էր դեմ արել Արցախով, դες իր ղոլամներով, որ այսօր Բաքու են նրանց տեսակով։ Հետո հիմա չի խոսում, տարածքային ամբողջականություն դրանով հանձնեց։ Այս ամբողջ մենք պիտի հասկանանք, հիմա քանի որ տարբերակ չունի, դե ինչ ասեմ, հիմա ով որ հավես ունի ամերիկացիների հետ վիճեն, թող վիճի, Մադուրոյից լավը չլինի։ Կես ժամում գողացան։ Հիմա էլ սկսել են ապացուցել, որ հակաօդային պաշտպանության ռուսական սիստեմները անջատված են եղել։ Դո են հայերեն խոսքա, տո ստի
չունեք դրանք, ինչ որ ասել եմ, չունեք, չեք կարող ունենալ, ասեմ, որ մի բան, որ երբեք չեմ ասել, որովհետև ձեր մեջ այլևս կամ քչով ռուսների մեջ հրեաներ եւ հայեր չկան, որ ձեզ համար տեխնոլոգիա ստեղծեն։ Ադրբեջանցի բանվորներն էլ բանջարեղին պրոբլեմ են ստեղծում ձեզ համար։ Չկան, չեն էլ լինելու։ Հայկական խելոք տարրը վաղուց գնացել է չի ծառայում կամ մահացել է, այն հարիֆի որ ինչեր մետաքսյան կոչվածի, որը մեռավ երեխեքը չեն էլ իմացել, որ հերը հայ է, որտեղ սա ապրել էր ուզում, կենտանական բան ուներ, եւ հրեաներ, որ վաղուց առաջին ալիայի ժամանակ գնացել են, 1,200,000 Իսրայել է գնացել, այդ ով է ստեղծելու ձեզ համար, վերջացած այս բաները, հիմա ինչ եմ ուզում, ահա սա Ալիևը որպես պատոմստվեն ռուսերեն ասեմ, չեկիստ եւ քուրդ, որը խորամանկության գիտեքին չափեր ունի, ընդ որում ես քուրդ ժողովրդի վիրավորելու համար չեմ ասում, տիպերի մասին եմ խոսում։ Ուրեմն սա, ուրեմն աշխատում է եւ իր նահանջը, այն մտրակը, որը ստանում է համաշխարհային հանրությունից, նաեւ Մակրոնից եւ այլն, եւ Հայաստանի պետականության կայունացումից, որ այս ողորմելիները չկարողացան այդպես էլ իշխանափոխություն անել, չկարողացան ու չեն կարողանալու։ Ուրեմն այս բարականերում սկսել է իրեն վերագրել բաներ, որ ինքն է, ինքը ոչ բանը չի տալիս։ Թրամփի ուղին լինելու է, նորից հիշեցնեմ, ով դեմ է, մանավանդ Հայաստանի Ղարաբաղի կլանի մասին եմ ասում։ Ձեզ մի օր վստահ, եթե շարունակեք այսպես, որպես գանձագողերի կարող է Թրամփը հավաքի Գուանտանամո տանի։ Դենտեղ որտեղ աշխարհի խոշորագույն կոռուպցիոներներն են, կույս ձևանալ ամերիկացի ձեռտակ չլինի։ Ռուսաստանի հետ էլ հնարավոր չի մաքուր աշխատել, սրանք ակատիր բաներ են։ Ուրեմն այստեղ վերագրում արդեն իրեն բաներ, ինքը տուով։ Մենք էլ ենք նոր սկսել խաղաղ ապրել։ Իրենք խաղաղ, իրենք ինչ է, ուրիշի արյան հաշվի։ Ձերք են մեկնում Հայաստանի։ Ձերք Հայաստանին նրանք ձեր չեն մեկնում, չեն կարող չմեկնել։ Հայաստանը գազդուրվում է, Հայաստանում իշխանությունը օր ավելի տանդաղ, դժվար եւ եկեղեցին հավաքվում է հայկական իդեալի շուրջ, որ ես ասեցի, եւ այլն։ Եվ այս պայմաններում մնում է ինչ անել, կերպափոխվել։ Ուժն է ծնում իրավունքը։ Այդ մեկը ճիշտ է ասում, որ այս Ղարաբաղյան կլանը հասկացավ մեր ժողովրդին ծնգի բերելու իմաստով։ Ոչ թե նրանց, որտեղ ռուսներն ասել էին գործ չունեք նրանց հետ։ Իրենք մեզ էին ծնգի բերում։ Հիմա այդ բոլորն անցել գնացել է, այդ մեկում ճիշտ է, բայց երկրորդն էլ ասեմ, այդ բացարձակ չի, որն է բանը։ Ես դա բայց շատ շուտ եմ ասել, եւ դա երբեք չի փոխվել, ինքը գյուտ ճանի։ Միջազգային իրավունքից կօգտվեք այնքանով, որքանով դուք ուժ կունենաք։ Ես օրինակ եմ բերել։ Մտնում եք City, այսօր կանակ մեր, դուք կարող եք ունեք ձեր գրբանում $500 եւ դուք կարող եք ընդամենը $500 առևտուր անել։ $500 ավել չեք կարող։ Կա ապրանք թե չէ, լիքն է, կա $1 միլիարդ ապրանք։ Տեսեք այդ մեր խոշոր գործարարներից, որը հրաշք այդ City-ների համակարգն է առաջացրել, չէ՞։ Հրաշք են դրանք։ Կատակ եք անում, ես ուրիշ երկրներում եմ եղել, նման առևտրի կենտրոններ սպասարկման այս որակներով Իսրայելում էլ չկա։ Եթե հիմա կա, չգիտեմ։ Ուրեմն դուք այնտեղ կա միլիարդավոր դոլարի ապրանք, բայց դուք կարող եք առևտուր անել միայն $500-ով։ Այսինքն միջազգային իրավունքը կա, սկզբունքները կան, ոչ թե չկա։ Դուք կօգտվեք դրանից այնքանով, որքանով ուժ ունեք առաջինը, երկրորդը խելք բնականորեն եւ երրորդը բանականություն, բարոյականություն ձեր շահերը պաշտպանելու համար։ Դեռ Ֆրիդրիխ Մեծն ասում էր Պրուսին, սրանք պիտի սովորել։ Ինչն էր ասում էր, որ ուրեմն գիշեր ցերեկ քաղաքականությունը պետականություն ստեղծելն է եւ ազգային շահերը հետապնդելը։ Գիշեր ցերեկ
ազգային սեփական շահ հետապնդելը։ Սա է քաղաքականություն, այնպես որ մենք հիմա սովորում ենք։ Ինքնասպանությունը մեր որն է լինում։ Որը։ Որ ասում է ինքնասպանություն կլինի։ Ինքնասպանություն իր մասին է խոսում, ասեմ ինչու։ Որովհետև 3-4 մարդ արդեն հայտնվել են։ Ինձ թվում է, նույն ես հիպոթետիկ բան եմ ասում, անշուշտ իմ ասելով չի լինելու, բայց պետք է հասկանանք մենք, չէ, ուրեմն Մադուրո, չէ, այնտեղ Կոլումբիայի նախագահ խառնվել է իրար։ Բա Ռուսաստանը ոնց է խառնվել իրար, տեսա որ Թրամփին այստեղ էս իշկան կագեբեշնիկ կա Ամերիկայում փախած այնտեղ եւ նաեւ հայերի մեջ, որոնք իբրև թե այլախոհ փախան սովետից հետո, բայց ըստ էության հանձնարարություն են կատարում, տարածում են, ասում են Թրամփը ուրեմն Պուտինի բանն է, չեկիստն է, զավեշտ է, նույնիսկ այդպես է լինի ամերիկյան համագարկը դա բացառում է, ոնց կարող Ամերիկայի նախագահ, որ ունի 7 միլիարդ եւ այլ դոլար աշխատելու կարողություն, որը ճաշակ ունի եւ իրակ կնոջ նման գեղեցկու հետ է ամուսնանում, ես ոնց կարող է, մնացածը բնավորության հարց է, բանի, Պուտինի էսիշն է, չեկիստը, Պուտինի չեկիստը եկեղեցին է քայքայում, սրանք են, այդ հավաքականորեն, նրանք կարող են լինել, որտեղ նրանք ազգային իդեալ չունեն եւ արժանապատվություն չունեն։ Եվ այլն, հիմա ինչ է ասելիքիս իմաստը, հիմա սա շարքը շարում են, ովքեր են նույն այլանդակ կերպարի տակ, որ համաշխարհային հանրության հայտնի է, հաջորդը գալիս ենք, Պուտինի մասին կարող եմ, բան կա, չէ, միջազգային իրավունքով որոշում կա, որպես ռազմական հանցագործ շարքի մեջ է, թե չէ, այսպես գալիս է Ալիև, հայտնի է, որ Նայրա Զոհրաբյանի սիրած այդ ինչեր խավիարի վարպետը, մոռացել են խավիարի վարպետին, որտեղ իրենց խնդիրը Մոսկվայից դրած Հայաստան իշխանություն տապալել, որ չեն կարողանում։ Այս խավիար եւ այլն, այլասերել, եվրոպական խորհրդարանում կաշառատվությամբ զբաղվել, Ֆրանսիային, չգիտեմ ինչերի մեջ մեղադրել եւ այլն, ամենայլանդակ կերպարներից մեկն է եւ ինքը մտածելու բան ունի։ Դրան գումանած հիշեցնեմ ձեզ մի բան, որ մեր աչքի առաջ եղել, որ Թրամփն ասեց տղա ջան, քանի տարի է կառավարում ես Ադրբեջանը։ Ես գիտեն գովեց։ Այդ Պուտինն է գովում դրանց, որ ասում է, ով ընտրվում է, ասում է ինքը լեգիտիմ իշխանություն չի, որտեղ մարդ չի սպանել, որտեղ եւ այլ։ Սա քաղաքական այլ մշակույթն է։ Ուրեմն դրանից հետո եզրակացություն արեց տղա ջանը եւ վազեց ստորագրելու այն ինչ որ ամերիկացի երևի չի էլ կարդացել։ Այդ մի նայեք իրա հոխորտանքը։ Նա ինչ է հաղթել է։ Կատ ունեք, որ Վենեսուելայում տեղի ունեցածը հնարավոր է մի օր լինի Բաքվում։ Եթե Մոսկվայում եղավ, Բաքվում 3 վայրկյանում կընկնի, եթե Մոսկվայում չեղավ, ուրեմն Բաքվում կլինի կամ չի լինի, բայց ինքը իրեն ռուսերեն ասեմ ստրախովկա է անում արդեն, ինքն է եկել խաղաղության, տեսեք մեզ համար խոսում է, որ Հայաստանը կշահի, եթե Հայաստանն արդեն Հարավային Կովկասում հաղորդակցությունները ուրեմն այդ իմաստով Հայաստանը, մենք Արցախի այս ցավոտ հարցը մի կողմ տնենք մի պահի, որտեղ շատ ենք կորցրել, մեր հայրենիքն են կորցրել։ Բայց ինքն ասում է ինչ լավ է միջազգային իրավունքից։ Որն է ասեց ինքնորոշման իրավունքը տարածքային ամբողջականության հանդեպ լսում եք, այդ իրեն է թվում, հիմա կասեմ օրինակը, այդ ինքնորոշման իրավունքից բարձր չէր, ասեմ նաև իրեն հիշեցնեն, որ ամերիկյան օրենքի այդ տրցակի մեջ օրենքների միջազգային Վիլսոնը շատ բարձր է գնահատվում նրա ծառայությունները եւ Վիլսոնն ասում էր, որ ինչպես կարելի է ժողովրդի իրավունքը հանգեցնել տարածքի իրավունքին։ Բարած եղավ, որ այս ողորմելիները դրանք չսովորեցին, բացի խաշ ու խորոված ուտելը, նարկոտիկի վաճառք եւ դրանով զբաղվելը, ինչ որ արել են, մանկապղծություններ, ինչ որ մեզ ասել է լրատվություն այս տարիներին, եթե չզբաղվեցին, չհասկացան, չի նշանակում այդպես է, հիմա երկրորդ ձեր հասինել մասին ասեմ, երբ որ Ադենաուերը Գերմանիան կիսում էր, այսինքն Ստալինն ասում էր, եկեք ասում էր, լսեք,
բերեք դեմոկրատական այս Գերմանիան միացնենք, Գերմանիան լրիվ լինի։ Նա գիտեք ինչ է ասում իր ընկերներին, ասում է լսեք, ավելի լավ է մենք կես Գերմանիայում լրիվ իրավունքներով լինենք, կամ ամբողջական Գերմանիայում առանց իրավունքների։ Ասում էր սա ուզում էր կագեբեշնիկների լցնել ներս քայքայել այս երկիրը։ Պետք չի այդ Գերմանիան։ Բայց ինչ ստացվեց, դա ԿԴՄ-ի նախագահ հիմնադիրն է, չէ՞, պետության առաջի կանցլերը։ Քոլը, որ ԿԴՄ կուսակցության վերջին այդ շրջանի կանցլերն էր, միացրեց Գերմանիան, կամավոր հանձնեցին, ռուսները խնդրելով հանձնեցին, ինչու, որովհետև գիտեք սովեր աղքատություն էր եւ այդ բանակը եւ ժողովուրդ պահել էր պետք, գոնե արաղի փող էր պետք, չունեին եւ իրենք արեցին, իհարկե նենգությամբ, որ ասում են Գորբաչովը դավաճ է, Գորբաչովը ոչ դավաճանել չի, ես կասեմ, եթե ամփոփենք այս հարցը, ինչու Գերմանիաները միավորեցին, որ դա հակադրեր Ամերիկային, որպես երախտիկ, այս Ալիևի խելքին է, բայց նրա խելքին, հիմա ինքնասպանության համար ինքը պատրաստվի, եթե դեմոկրատիայի շարժը մեջ մտավ, պատժելու են, այդ չի նշանակում Ադրբեջանը կդառնա դեմոկրատական, բայց դինաստիան արդեն զզվեցրել է ոչ միայն դրսում, այլ նաև ներսում։ Իսկ մեզ ինչ է պետք։ Մեզ պետք է առանց հիստերիայի խորհրդարանական լավագույն ընտրություններ բացառելով ռևանշիզմի, ռսակոծության եւ կագեբեշների մուտքը Ղարաբաղյան կլանով խորհրդարան։ Ու վերջ, միջազգային իրադարձությունները շատ հարմար է։ Այսպեսի բան, Թրամփի միջանցքը բանը, այդ երթուղին մերցրեց Պուտինի եւ Ալիևի այդ բանը, Բեղրու միջանցքը վերջացած է։ Մնացած ինչ կխոսի, դե այն բանը կա, պատմությունը կա, որ չէ մեկը գնում է բժշկի մոտ, բան, բժշկից է մեկն է գալիս է, ասում է, ինձ էլ նման կերպով ուզվի, ասում է դա հնարավոր չի, էլի, ասում է, բա այն Աշոտի ոնց ես ուժել, ասում է, քեզ ով է ասել, ասում է Աշոտն է ասել, ասում է դու էլ ասա։ Ուրեմն այսպես մենք քաղաքականության խորքը պետք է իմանանք եւ խորհրդի հատկապես միջին սերնդի մենք նաեւ լավ կադրեր ենք սկսում ունենալը հանգարց չմեծամտանակ նկատելի է շատ հանգարց եւ երկրորդ շատ կարդացեք ինտերնետ ցես չի փրկի դե մտածեք սովորեք եւ Սայաթնովանին չէր ասում սեր բան սիրի էսկա գալապսի եւ այլ բայց գիծ սիրեք Այսինքն նկատի ունեմ կրթվածությունը մեզ դուրս կանի, գիտական կրթվածությունը։ Պարոն Շիրինյան, դուրս կան կարճատև գովազային դադարի, որից հետո շարունակենք։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք քիչ անց կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուլբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15000 ԱՄՆ դոլար, հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադայի ուզում, տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ
չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, ամփոփ ենք Ալիևի այս, ինչպես դուք եք ասում, վայրահաճոց այս իրավիճակը նորից Զանգեզուրի միջանց 10 անգամ ասելով հարցազրույցի ժամանակ դա հոգեբանական ինչ-որ ճնշում է փորձում իրականացնել, ամեն դեպքում ինքը փրկվում է ինքնասպանությունից։ Գիտեք, քաղաքական իմաստով որտեղ այն էյֆորիան, որ ինք հաղթական է, զորավար է եւ այլն, ինչ-որ նաեւ արել է, չնորք ունի իր համար։ Ասեմ, դու կլանի հետո չես կարող սրան համեմատես։ Ասեց փողը դրեց, վանակը վերազինեց, չէ՞։ Ու ասեց մորթելու եմ ձեզ, շուտ է ասել։ Ես այդ 14 հոկտեմբերին ասել եմ Ղարաբաղյան հարցը այլևս խաղաղ լուծում չունի, բայց իրենք բան են լսել, բացի ուտել խմելը, հարսանիք, կնունք ծնունդ, դա պետական ատրիբուտ է, ոչ մի կապ չունի այդ բոլորը, հիմա, բայց անցյալին շատ բան չանենք, հիմա այստեղ ասեմ, ինքը նահանջում է, եւ բնական է, որ պիտի դեմքը փրկի, այնպեսի տեսնում է, որ ատամները փշրվել են, աշխատում է շանտաժով էլի պոկել եւ այս նահանջել, եւ ինքը իր համագիրների եւ Ադրբեջանի այդ ցեղախմբերի համար ասելիք չունի, ասում էր Հայաստանը ոչնչացնելու է, միշտ եք ձեռները, էս լինելու հալա ես մի չանց եւ այլն, հիմա այդ որ չեղավ դրանից հետո, եւ չմոռանաք, մի տարի է սահմանները կայուն խաղաղ են, եւ այսպես ավելի ամրանում է սա, եւ հետո հաց է գալիս, հետո բենզին է գալիս, եւ նույնիսկ Հայաստանում կազմակերպված ոռնոցը չի օգնում այս ամեն ինչին, որտեղ այդ գործընթացը նաև համաշխարհային պրոցեսների մեջ այս պայմաններում սա պիտի նահանջի եւ տաճար Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանի դիրքերը ինչպիսին է, եթե ինքը նահանջում է։ Հիմա կասեմ, դե բարձ է որ վարչապետի պինդ է, այնքանով որ իշխանապողություն չեն կարող անել, մնացած ընտրությունները ցույց կտան ինչ կան է։ Հիմա սա նահանջում է, բայց իր ժողովրդի համար պիտի մնա, որը իր խոսքը չի փոխել, բայց դուք այնտեղ երանգ տեսեք։ Այդ որ ինչ է ասում, Զանգեզուրի միջանց կասենք, թե Թրամփի ուղի կասենք միջանց, գեցև ասում։ Բայց մեզ հուշում է, որ դա Թրամփի ինքը ես ենթադրում եմ, ուրեմն ամերիկյան դեսպանը Բաքվում սրագաժները քաշել է, որ այդ Զանգեզուր բառը կմոռանաս, Թրամփի ուղի ես ասելու, գիտես, եւ բովանդակություններ բոլորովին ուրիշ, առաջին անգամ է խոսում Թրամփի միջանցքից, այդ գիտի Պուտինի միջանցքն է, այսինքն ինքը ակնհայտ նահանջում է իր ուզածից, նաև Ռուսաստանը թիկունքը չկա, ոնց է Հայաստանին խեղճացնելու, այդ խեղճացրել է Ռուսաստանով, այս գեներալիտետը, որ իմանար, Պուտինը, որ հրամանտար, Ալիևին մորթելու եք, քցելու եք դրան կասպից ծով, անելու էին, հենց այդ, բայց սրանց ասել էին Հայաստանում, դուք ձեր պետությունը պետք է քանդեք, դրա համար են գնացել, մտել են անտառներ, Կարելիայից, բանից, մեկը վայրահաճում, այնտեղ մեկը բան է բացադրում, ուսադիրներն գիտեք, չէ, սրանց մեծ մասը էս գեներալիտետի, փոխանակ կրթություն, հայրենիք, պետականություն էս բաները, ուսադիրներին ոսկի աստղեր են դրել,
թող հիմա դանեն հանեն, այդ արժանապատվությունը չկա, ոսկի աստղ, դու գլուխդ ոսկի լինի։ Ուրեմն սրանք սրան էին վերածել, հիմա այդ վիճակը փոխվում է, եւ ինքը բնականորեն գիտի, բայց նաեւ ունի քաղաքական հոտառություն, պիտի նահանջի, բայց այնպես պետք է նահանջի, որ այն ասեցի, դու էլ ասա, որ արժանապատվորեն ինքը չագերտավոր գնա նահանջը ապահովի, բայց այնտեղ նաեւ ամերիկացիներին ինչ անում խայտ իշմարա այդ բառը օգտագործեն, իշմար է տալիս, որ իմ համար դա Թրամփի ուղի է, որտեղ կարող է Մադուրոյի նման 15 րոպեում գողանան վերջանա, իրական կա հետ միասին։ Ընդ որում այնտեղ շատ հեշտ է, կասպիցով գցեն, չէ վերսի տանը հասցնեն լեշը։ Այստեղ է, բադարա արածները, բայց այստեղ մի բան ունեմ, աշխարհում մեկ մեր հայությանն ասեմ, այս կան բան ունեք, սենատոր ունեք, ասում են, չէ, այս կան պրեզիդենտ ունեք, այս կան լրագրություն ունեք ազգային եւ այլն։ Ինչի եք լռել։ Հիմա պետք է Մադուրոյի կողքին քշեք Ալիևին կանգնեցնեք, Պուտինին կանգնեցնեք։ Դեռ մնում եք Պուտինի ծառաներ, հույս ունեք Ռուսաստանը փրկվելու է։ Չի փրկվելու։ Այդ իմաստով փրկվում է, թող փրկվի, բայց մեզ հետ գործ չունի։ Էստե, արեք։ Ինչու չեք խոսում Ալիևի այլանդակ քաղաքական կերպարի մասին։ Ինչ եք ուզում ես խեղճ ժողովրդից իր իշխանությունից ձևավորած եւ այն եկեղեցուց, որը պիտի ռուսական KGB-ի հսկողությունից բերվի Հայաստան, ինչ եք ուզում։ Այնքան ստորուչ է, այդ ով է դա այ մատաղուտողներ։ Այդ ով է հավատում, որ դու կարող է եկեղեցու սպասավորների համազգեստ կրեք։ Իրենք որտեղ այդ շորերը համազգեստ են հասկանում։ Բայց արդյոք վարչապետի արածը հակասահմանադրական չէ, հայտարարությանը միանալով նորից նայեցեք, մի բան կա, մենք պետք է հասկանանք, թե չէ։ Վերցնում ենք Ամերիկա, վերցնում ենք Կոլումբիան, որը կուզեք։ Դա շատ եմ ասել, հեկել ամենացծունն է ասում։ Գերմանացի ֆիլիսոփան ասում է, պետությունն ունի քաղաքական, իշխանության քաղաքական կենտրոն, որը սահմանադրության մեջ չի գրվում, ես եմ ավելացնում։ Բայց իշխանության առաջի դեմք այդ քաղաքական կենտրոնի կրողն է, ով փոխվի, հիմա Ֆրանսիայի Մակրոնն է, Մակրոնն ասեմ, որտեղ մեր ժողովուրդը Մակրոնի սիրուն է, հա, Թրամփի մասին ենք անել, Թրամփ ազատություն բերեց, էլի Թրամփ է խոսում, վերջը, ես երբ պետք է մենք հասկանանք մեր շահը, ուրիշ բան չի լինելու, հիմա բայց ես տեսեք ինչ կա, այդ քաղաքական կենտրոնը որոշում, եթե կայացրել է սահմանադրական, ոչ սահմանադրական, այդ սահմանադրության միջի հիմնական կետն է, որ հոգևոր դասը եւ եկեղեցին չի կարող քաղաքականության մեջ լինել ու վերջացած։ Ահա վարչապետն աշխատում այդ կետով։ Հակասա սահմանադրությունն ինչ գիտեն, իրենք 80 անգամ սահմանադրություն են փոխել։ Աշխարհում ցույց տվեք մի երկիր, որ Հայաստանի պես էկողը սահմանադրություն չի փոխել։ Հիմա դարձրել Այսինքն սկսված գործընթացը պետք է ավարտին հասցնել։ Կարծում եմ ավարտված է։ Հոգեբանորեն ավարտված է, այս մարդը չի կարող։ Գիտեք, եկեղեցին են հաստատությունն է մեր ազգային, որը ունի պատասխան դվություն պատմություն, այդ բոլորը հայտնի է քիչ շատ, ովքեր լավ գիտեն, շատ է հայտնի։ Ուրեմն սա այսպես, բայց այն ինստիտուտն է, որտեղ առանց հեղինակության ուրեմն չի կարող կառավարվել այնպես, ինչպես ընտանիքը, առանց հայրիկի, մեր ավանդույթով եմ ասում, որոշակի հեղինակության, հայ ընտանիք չի լինում։ Կլինի կմնա թղթերի մեջ, բայց չի լինում։ Մենք հայ ընտանիքը ունի հայրիկի եւ մայրիկի հեղինակություն։ Եթե արմատահայ տարբերակին ասնենք սփյուռքի, մեծ հայր եւ մեծ մայր։ Հիշե, այսինքն այս բոլորը, հետևապես դա բացառված է, որ մնա, ինքը երևի կուզի գնալ, հիմա կոպիրկինն է չի թողում, Լևոն Տեր-Պետրոսյանը բանում չէ, հանդիպեց իր չեկիստական տան մոտը բանի, կոպիրկինն ասեց երևի, ենթադրում է, մագաժներդ կկտրեմ, եթե չշարունակեք, բայց մի վախեցեք, արդեն կարող է վաղը մյուս օրը Թրամփը ով իմանա, Պուտինի տանի դուք մնաք հայտարարել, հետո էլ դառնաք դեմոկրատ հանգարց։
Շնորհակալություն եմ հայտնում պարոն Շիրյան, մեր հաղորդումը ավարտվեց, կհանդիպենք նորից մեկ շաբաթ անց եւ կարծում եմ կլինեն նոր թեմաներ, թեմաները բավականին շատ են, մենք չհասրեցինք անդրադառնալ, Իրանում են իրավիճակները այնտեղ է լարված, ընդ որում Իրանի հարցը չքննենք, ես առաջարկում եմ բոլորին, պատերազմի վտանգ չի, մեզ համար ոչ մի բան չկա, մեզ համար Իրանում ինչ ռեժիմ լինի, մեզ համար անհրաժեշտ եւ բարեկամ պետություն, այս կան ասենք ու վերջացնենք, մնացած կաբինետներում։ Եղավ, շատ բարի, շնորհակալ եմ այսօրվա հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։